ջան, 2 օր առաջ եմ 50 դոլար տվել, ի՞նչ ես արել։ Մամ, մյուս ամիս լայսենս եմ հանում։ Ես արդեն մի տարի ա ավտոյի համար փող եմ հավաքում։ Փող ես հավաքում։ Հա։ Այ բալես, ինչքան ես հավաքել։ Մամ ջան, սուրպրայզ է էլի։ Հետո կիմանաս։ Վայ ապրես, վայ մեռնեմ ջանիդ, հեչ քրոջդ չես քաշել, փառք քեզ Աստված։ Թե չէ մենակ տանի ծախսի, տանի ծախսի։ Իսկ ինչ մեքենա ես ուզում առնես։ BMW։ Դե որ ժամանակը գա, ես էլ քեզ կօգնեմ։ Հա, մամ ջան։ Դե գնացի։ Սաթիկ ջան, սոված եմ։ Ուղիղ բաղնիք։ Մինչև լողանաս, սեղանը կգցեմ։ Ինչ ա եղել։ Այսօր խեստ ես մրթնած։ Աչքդ լույս։ Աղջիկդ արդեն մեքսիկների հետ ա ֆռֆռում, պաչպչվում։ Ո՞վ ասեց։ Այ մա, այդպես բաներ մի խոսա, ամոթ ա։ Էդ երեխան այնքան ազնիվ երեխա, երևի էլը իրա կյանքի մեջ մեկ էլ կինո գնացած չկա։ Լիդան ա տեսել Կարլոսի հետ։ Սուտ կլինի, կամ էլ սխալմունք ա։ Երեխ հետ խոսացել ես։ Չէ։ Զանգում եմ, զանգում եմ, չի վերցնում։ Ժամանեց։ Բարև մամաներ ու պապաներ ջան։ Բարև, բարև։ Սոված ես։ Չէ, դուրսը կերել եմ, պապ ջան։ Աղջի, էդ ուր էիր։ Մեռա զանգելով։ Աղջիկեքով կինո էինք գնացել։ Հետո էլ մտանք մոլ, մի քիչ փրփրացինք։ Հետո էլ հաց ենք կերել։ Ինչի՞։ Բա զանգերիս ինչի՞ չես պատասխանում։ Հեռախոսս չարճից ընկել էր։ Ինչի, ինչ ա եղել որ։ Բալես, էլի մտի ճիշտ ասա։ Դու հեչ Կարլոսի մեքենան նստած կաս։ Այ, իսկական լռեցի։ Ինչ Կարլոս։ Էն մեր հարևան։ Հա։ Մի անգամ փողոցում տեսավ, բերեց տուն։ Ինչի, ինչ ա եղել որ։ Տեսար։ Էս միամիտ երեխուս վրա շառ ես գնում, արա։ Ինչ կա դրա մեջ։ Հարևանի տղա է, բերել ա տուն։ Հետո ինչ։ Ամոթ չի, մամ։ Համելով ա ասել։ Լիդան ա ձեզ տեսել։ Լիդա տոտան շատ բան ա ասել։ Հիմա ով քեզ ինչ ասի, պետք ա հավատաս, չէ՞։ Մեղքը չի զուր։ Մեղքը չի զուր տեղը լացացրեցիր։ Ինչի՞։ Ես մեր չեմ, իմ սիրտս չի ցավում։ Հասուն աղջիկ ա, վաղը մյուս օրը պիտի գան ուզելու, ինչ ենք ասելու։ Պիտի թողնենք մեր աղջկա անունը դուս գա, հա։ Չգիտես էս Լիդան ստեղի BBC-ն ա։ Հիմա սաղ տեղերը ասելու ա։ Հարևան մարդիկ ենք։ Ինչի՞ պիտի ստեն դե ավել պակաս խոսա։ Ամոթ չի։ Ավել լավա դու մի հատ կոֆե սարքի։ Ես բալկոնը նստած եմ։ Եղավ։ Հեա։